Հադավ։ Ուր ես։ Նոր դուրս եկավ։ Հեսա գնում եմ տուն, ուբրեմ կանչել։ Դե ասնես տուն կզանգես։ Անպայման։ Ինչ արեցի դու։ Հա, վերցրել եմ ես պայմանագիրը։ Ու։ Դե միասին կնայենք, ես չեմ ստորագրել։ Դե մի անջատի մինչև ուբրոդ գա։ Հանգիստ եղի։ Իսկ դու ուշ ես գալու։ Չեմ կարծում, բայց հիմա հանդիպում ունեմ։ Դե աշխատի շուտ գաս, հա։ Կաշխատեմ, դու էլ հասի տուն, տես, եթե Լեոն տաննա, ասա թո շտապ օֆիս գա։ Ինչ որ բան ա եղել։ Չէ, գործ ունեմ։ Լավ, եկա ուբրոս։ Դե զգուշ կլինես։ Ես քեզ էլ ասելու ոչինչ չունեմ։ Բա բացի բաց խոսում ենք։ Փախտում ես խոսածությունից։ Չլինի ճիշտ նեղում Ալինա։ Ես ինչ խոսամ քանմանի հետ, որ ոչ մի ապացույց չունենալով, չգիտեմ ում հետ խոսալով, ինչեր լսելով, գալիս ես ինձ ինչ ես ասում հիմա։ Կամ փաստեր, որտեղ արկայն չեք էր, որի մեջ պարզ երևում է, որ դու ու պապան բիզնես եք դրել իրար հետ։ Ու ամենավատը այն է, որ մաման դրա մասին չի գիտի։ Էդ էլ քեզ ամենամեծ փաստը, որ տենց բան չի եղել։ Թե քեզ թվում էր պապա թաքուն է պահելու մամայիցդ, որ բիզնես է դնում։ Իսկ միգուցե դու չես ուզեցա, որ մաման իմանա։ Ու քո մոտիկությունը պապայի հետ ուրիշ նպատակներ են ունեցել։ Չէ, զարանցանքել չի, ես չգիտեմ էս ինչա։ Դու գնա բուժվի։ Ճիշտ են ասում, որ երբ որ լավության դիմաց չեն կարողանում պատասխանում, վատություն են անում։ Իմ այսքան արածը։ Ինչ ես է արել դու։ Ինչ ես արել, մետ կասես իմանա։ Ինչ ես արել, Լինա։ Էլ ինչ ասեմ քեզ։ Մաման որ արթնանա կասես ինձ անգի։ Գնում ես դու։ Ահա։ Օֆիս։ Չէ, դա այտենց մոտ։ Ինչ էր եղել Լինա։ Պապատ մեր կբառով ասես, բայց դենց է չհասկացա։ Ոչ մի քսել չեմ հասկանում։ Բայց հասկանում։ Ինչ ես դու նայում ես։ Ո՞նց ընդ։ Բաթ։ Չէ, նորմալ։ Ամեն ինչ նորմալ է։ Երեկ համար ինձ կներես։ Ներեմ։ Ալե դու սպասի։ Ալեքս։ Գիտես, ուզում եմ մամայիս հետ քեզ ծանոթացնել։ Մեծ հաճույքով օրերս։ Անցած անգամ մամաս քեզանից հարց ու փորձեր անում, ասում էր՝ «Ով է, ինչով է զբաղվում»։ Երբ ես ուզում ծանոթանալ։ Դե շուտ։ Երբ որ ասես, ես պատրաստ եմ մեծ աճիկով կծանոթանամ հետ ու իրան կասեմ, շատ շնորհակալ եմ, որ քեզ ինձ ատվել։ Ինչ ապա։ Ռաֆին է։ Այլե։ Լավ ես։ Նորմալ։ Դե, ես էլ լավ։ Ինչ են եղել քեզ։ Ասում են լավ ես հիվանդանություն տարել։ Ինչ մի բան։ Արդեն նորմալ։ Դե լավ։ Ով կա տանը։ Ես նրանք։ Բանարեն ուրա։ Բանարեն տանը չէ։ Այդիկ մարս տուն չէ եկել, ասում են ամուսնու մոտ է։ Լավայի կարող բերես։ Ներող։ Բա նարան ուրան։ Նարան։ Ասեցի հետ դեր։ Ինչի համար։ Ես դրան մի քանի բան պիտի արցնեմ։ Չեմ հիշում տես բան։ Խոսացիր հետ, ասացիր ես ագյան։ Քնա թաթախը մերը, դե գիտես, բանջոտված են։ Չեմ հիշում որ տես բան ես ասել։ Լասա տենամ ինչ էր եղել։ Ինչ կան առը հետ։ Ուզում եի խոսա հետ։ Դից կարևոր է որ տանը չես կարա։ Չէ, ուզում եմ առանձին խոսեի։ Սպասի, ի՞նչ ա եղել։ Դու ի՞նչ ես եղել, ո՞նց ո՞նց ա։ Լավ ախտեր ես տուն գնաց։ Բայց ամեն ինչ լավ ա դզվեց։ Հա, ֆոկուս։ Ես կասկածում եմ։ Նարային։ Նա։
բայց որ ինչ։ Ինչի պետք է դա զանանար։ Նարան իրան շատ ավելնորդություններ է թույլ տալի, որ չպետի աներ։ Ինչ է եղել։ Մեկ այն, որ մամա հետ շատ վատ է խոսած։ Երբ։ Մի քանի օր առաջ։ Էլենը լսելա ու վրան խոսացել է։ Բայց ինչ չես ասել։ Ականջները կկտրեի դրա։ Ես իրան զգուշացրել եմ աղբերս, ինձ թվում է ինքը հատու կարեմ։ Մամայի հետ մշտապես քնելը ես դուր չի գալիս։ Կինանի։ Ո՞նց եք։ Ինչ քոն քնեցի մոլես։ Ինչ երկոր քնեցի ես։ Գիտեմ։ Գուզեք սուրճ տանեմ ձեր համար։ Հա, խնդրում եմ, բոլորս։ Ինչ լավ օգտիք ես դու։ Ինչ է եղել Ռաֆի։ Հա, բալաս կգամ։ Լավ ծովդ։ Ուրախացա վերախել։ Ուզում է ես ֆուտբոլի տանը չես ներվի չէ, որ մի ժամով քեզ մենակտողը։ Ալեքսի հարկ է չէ։ Եթե խոսքը վերաբերվում է երեխեքին, առաջինը իրանք են, հետո նոր մնացածը։ Ալո։ Էլեն։ Դա։ Տունը ամեն ինչ նորմալ է, ոնց է մաման։ Քնած էր, արթնացրեցի, ես էլ հիմա սուրճ եմ դնում, իջնի ներքև իրար հետ խմենք։ Լավ ես անում։ Բա Նարան ինչ է անում։ Բարձացավ վերև, երևի տունն է հավաքում։ Լավ կյանքս։ Լավ, դու Նարեից տեղյակ ես։ Նարեից։ Ինչ է եղել։ Դե տանը չի։ Ուրա բա։ Նարեի մասին է խոսքը։ Հա, տեղյակ ես, ուրա։ Ալեքսի մոտ։ Լավ կյանքս, դե լավ։ Ինչի։ Ազի վերեք է։ Տենց ուզեց։ Ոչ ես, ոչ պապան չեն խառնում։ Հազի մի քիչ հանգստացել էր։ Հասկանում եմ աղբերս, բայց նարան հիմա այն վիճակում է, որ ոչ ուզում եմ խառնվեմ, ոչ էլ։ Ինչ ուզում է թողանի, թող ամեն ինչ իր սրտով լինի։ Չգիտեմ։ Զանգեմ տենամ ոնց է, մարդ չգիտի արդեն որի մասին մտածի, որ մեկի պրոբլեմը լուծի։ Գոնը մի հատ փաստ աչքս մտցրու։ Մի բան։ Ես ինձ ինչ հիշում եմ, մեզի իմ հորողբերն է օգնել։ Այն դեպքում, երբ որ պապան իր սաղ փողերը հանել է հոբարի բիզնեսից։ Ես տենց բան չգիտեմ, ես գիտեմ մի բան։ Մամատ շատ նեղված էր իրանից, որովհետև փողերը ինքներ տարել։ Ու հիմա չգիտես ո՞նց գողը ես դուրս եկա։ Լինա ջան, ես հասկանում եմ, որ հարցակվելը պաշտպանվելու համար ամենալավագույն միջոցն է։ Բայց արի չմոռանանք դեմինը տովա, էլի։ Ասենք ինչ եմ խոսում, ինչ եմ երկարացնում։ Դե, ճիշտը միշտ նեղում է։ Եթե չես կարամ ստի տաքսը խստես։ Հա։ Նարե։ Դա։ Ո՞նց ես։ Լավ եմ, դուք ո՞նց եք։ Մաման լավ է։ Լավ է, դու մի մտածի ինչ ես անում ուրս։ Ալեքսի հետ եմ, լավ։ Բարևի։ Ալեքսը բարևում է։ Դավ, դու բան չունես ասելու։ Քեզ լավ նայի։ Ալեքսը բարևում էր։ Արա ես չեմ կարում դրան ընդունեմ մեկը։ Զորով չի անտերը։ Բայց հիմա արդեն ուրիշ է ամեն ինչ։ Կարո՞ղ է դրան պետքա շանս տանք։ Ինչ շանս է։ Ես քեզ լրիվ հասկանում։ Հասկանում ինչ ես մտածում։ Բայց Նարեի համար կարող է պետքա որ իրան շանս տանք։ Նարեի համար։ Զատը ինչ անում եմ Նարեի համար եմ անում։ Արժի դրան, բայց մի հատ տեղ տանենք։ Մի քիչ էլ խոսանք, շփվենք, տանենք ինչ ա շնչում։ Մենք ինչ ձևի տղա ու Նարեն ինչ ա մեջիկ թե։ Ինչ ես ուզում քանքս։ Ոչ մի բան։ Մենակ ուզում եմ սենց քո գրկուն մնամ ու էլ ինձ ոչ մի բան պետք չի։ Չէ, ես նկատի ունեմ սոլ, ջուր, թեյ։ Չեմ ուզում։
Մենակ ուզում եմ մի քիչ պարկեմ։ Դե պարկի քանի, ես էլ նայեմ, թե դու ոնց ես քնում։ Ես 5 րոպե քնեմ, ու էլ ինձ ոչ մի բան պետք չի։ Սյոպ չեղավ, դու ամեն ինչ դասավորում ես ու քեզ ես հարմարացնում։ Ցանկություն ա պետք։ Էլ մի սկսի, ես որ շատ եմ ուզում։ Դասը հա։ Լավ, ես հիմա գնամ, ուշանում եմ։ Քեզ լավ օր։ Շնորհակալ եմ քեզ էլ։ Կհանդիպենք հենց այստեղ, երեխեքին վերցնելուց։ Իզուր ասացի, իզուր խոսացի։ Ես եմ, բարի օր, ուր ես? Հա, հասկացա, բա այդ օր գնաց։ Պոչինս շատ լավ է, հետևի իմանամ ինչ կա դրա մտքին։ Օքեյ, ախպրես, լավ դե կապի մեջ, շնորհություն լինի խաբարը։ Վիկ, զանգել ես։ Բարի լույս։ Բարի լույս, չնայց այդքան էլ առավոտ չէ։ Չկա Սերակվանից, ի՞նչ հայաղել, ուր ես։ Գործերով, կյանք։ Դու լավ ես, քո մոտ ամեն ինչ լավ է։ Հա, ես լավ եմ։ Բա ուր ես, ինչ ես անում։ Դրան դիմաց կանգնած նայում եմ ձեր տանը, մամատ նստել է բալկոնում ու չի շարժվում։ Հա, մաման հիմա մի քիչ վատ է։ Այսինքն վատ է։ Բաները նեղել, որ մամային շատ են ցավացրել։ Ես կարամ ինչ-որ մի բանով օգտակար լինեմ, ինչ-որ մի բան անեմ։ Բաբշատը կարաս, գնա մամայի մոտ, կողքի նեղի, խոս այդ է։ Եթե խոսի։ Կյանք, խոսա, ասում եմ, դու մենակ խոսացրու։ Խոսը։ Լավ։ Եթե իհարկե զբաղվաճաս ուրիշ գործեր չունես, էլի։ Այսօր դասը չեմ, ուզում եմ խանութ գնալ, բայց կսպասեմ քեզ, դու կգաս, հետո կգնանք։ Ինչ ա պետք է։ Դե տենց մաներ մուներ տան առավ դուր պետք ա անի։ Ես կանեմ, Վիկ։ Հակ։ Վիկ, ասացի կանեմ ես։ Լավ։ Էլո ջան, եկակ։ Ոյս ինչ քոն քնեցի։ Բայց լավ ա, չէ՞, գոնե հանգստացաք։ Ինչ հանգստանալ, լարև ուղեղս պտացել ա, մեջ կսել են ցացավում այ բալա։ Կուզակ ինչ-որ մեկին կանչենք, մեջ կտմերսեն, կաղը լավ սկաս։ Չեմ ուզում բալս, երևի կայլ է մի քիչ կկայլեմ, որ ոտքերս է չթմրեն։ Նի բան կարամ հարցնեմ։ Ինչ, ինչ ես ուզում իմանալ բալս։ Ինձ կլինի մի քիչ Դավիթի մասին պատմեք։ Դավիթի։ Ինձ հետաքրքիր է ինքը փոքր ժամանակ ոնց է եղել, կյանքում չի պատմել։ Դավիթս խելացի, դատող, նրբանկատ։ Ինձ որ հիմա, չէ։ Գիտես են ենչ ան Դավիթը միշտ է տենց եղել, միշտ։ Մեր համար խոսքեր պետք չեն, որոնք ինձ հասկանար։ Անգամ մի հայացքը հերիք էր, որ ինքը հասկանար ինչ ա կատարվել։ Կհավատաս, ծնողի համար ամենալավ բանը այդ որ տեսնի իրա երեխաները ոնց են սիրում իրար, հարգում, նվիրված իրար։ Բայց իսկականից իրենք շատ նվիրված են, քույր ախպեր, կապ չունի իրանք իրար հետ, մի ուրիշ ձև են, մեկ-մեկ նախանձում են, լավ իմաստով։ Ինչի բա։ Դե ես ոչ քույրիկ ունեմ, ոչ աղբայր։ Դու ունես քուրիկ, համ քուրիկ ունես, համ եղբայր ունես, բա Նարեն ու Լեոն ի՞նչ են քո համար։ Վերցրեք։ Վերցրի։ Ինչպես միշտ թափում եմ սուրճը, դա իմ սովորությունն է։ Ոչինչ, ոչինչ, բարի։ Կս
սովորեմ։ Հոգ ջան, ո՞նց ես լսի, քանի օրա ձենը դուրս չի գալի։ Դե տանն են, հարմար չէ, չի կարմ զանգի։ Ամեն ինչ լավ է, ինչ կա այդ հավից։ Հավը սաղորը քնած է։ Մալադես հավիկ։ Մալադես նառա։ Հավեսը չունեմ, հոգ ջան, տեղը տալիս եմ ու քնում եմ։ Լսի, զգուշեղի դրան հանկած բան չլինի։ Ուֆ, դրան բան չլինի, հա։ Իսկ ինչ ա կատարվում դրանց տանը։ Քեզ պետքա, որ այդքան ժամանակը ծառայես դրանց տունը։ Հոգ ջան, դու հանգիստ եղի։ Ու նա ես ինչ եմ անում։ Հեսա դες այդ նախնին փեսը ո՞նց եմ գրպանս գցում։ Զգուշեղի, նառա, զգուշեղի։ Այդ ինքը թող ինձ այն զգուշանա։ Արդեն որդը կուլա տվել։ Որտես հեսա ինձ եմ անում կոկորդին։ Ինչ ես արել։ Հոգ ջան, այդ մի բանն էլ մի իմացի էլի։ Ես չեմ կարապե։ Ինչ չես կարա։ Ես չեմ կարապե դրա կողքը մի տարածության մեջ լինեմ։ Մինչև մա ափսոսում եմ, որ դրա գլուխը չեմ ջարդել։ Հիմա սուսուփուս գնամ կանգնեմ կողքը։ Դա դեն ինչի՞ որ ես մեռնում եմ դրա համար։ Բայց դե պապայի դուրը գալիս է։ Նարեի խաթր պետք է մենք էլ ընդունենք ու գնանք։ Ուզենք թե չուզենք։ Նուր։ Լավ, շմարի թեման փակենք։ Չեմ ուզում խոսեմ այդ թեմայով։ Ինձ էլ է դժվար։ Ճոգում ես այդ ինչի՞ կա մեր թեման ու իննա։ Դժվարա չենք հարմարվում, չենք կարում ու իտոգում ոչ մի բան չենք անում։ Կարաս անես չես անում։ Չէ։ Բայլ ինչ կա։ Հակից լուր կա։ Չէ, կորել է էլի։ Կրաս կգամ մա գլուխը կախել ու էլի մի բան արել է։ Տիկին աննա։ Տիկին աննա, ցուրտա կմրսը։ Ոգումս ավելի ցուրտա։ Շուրջս ամեն ինչ փլվում է։ Ես ոնց եմ տարածել 15 տարի ես սիտի մեջ ապրում, 15 տարի։ Ճիշտ ասած ես չգիտեմ խոսքն ինչի մասին է։ Մարդկանց կեղծ հարաբերությունների, կեղծ դեմքերի, որ կարա մարդ սպանել։ Շուրջ բոլորը սախսուտ է։ Դու ինչ ես ուզում հակից։ Դու ինչ ես ուզում հակից։ Ինչա ցնցվում արանին հետ։ Ճնշում սա ինչ էր երբ։ Սպասի բժիշկ, արի վերկաց, գնում բժշկի, վերկաց։ Չէ, Ալեքսիսը կանցնի։ Նարե, վերկաց, լավ չես զգում, ասում գնում ենք բժշկի, վերկաց։ Չէ, շուշուտ ասենց բան լինում, կանցնի ես։ Ոնց շուշուտ ասենց բան լինում, վերկաց, նարե, դու հիմա շատ վատ ես քեզ զգում, վերկաց։ Նարե, նա ինձ։ Հանգիստ կանցնի, Ալեքս։ Լսի, հիմարություն չանես հանկարծ։ Հոգ լավելի։ Ինչ լավելի։ Պետ չի ոգևորվես։ Հենա աղջիկս էլ ոգևորվեց։ Ինչ եղավ։ Հոգ ջան, ես երբեք չեմ սխալվում ու շատ լավ հաշվարկ եմ արել։ Սրանք բոլորը տեղը տեղին կստանան։ Նարա, դու ավելովա քեզանից խոսա։ Լավ ես։ Չէ, որտեղից եմ լավ։ Ամբողջ օրը քո մասին եմ մտածում։ Լավելի։ Ինչը լավելի։ Իմ մտածմունքը մենակ դու ես հիմա, մենակ դու։ Հոգ հանգիստ էլի։ Կարոտել եմ, երբ եմ քեզ տեսնելու։ Մի թուլացի, քիչ մնաց, ես սրանց տակնես բոմբ եմ դնելու, որ ուշքի չկան։ Լսի, ես ինչ եմ ասում, դու ինչ ես ասում։ Մի քիչ էլ դիմացի ու կտեսնես ինչ էի ասում։ Կարևորը դու քեզ լավ նայի, պինդեղի Հոգ ջան։ Պապայի զանգում ես։ Հա, ամեն օր, հանգիստ էղի չի կասկածում։ Լավ, բալես։ Հոգ լավ մարդ ա, գարի չեմ կարող խոսում։
Նարա։ Ես ինչ կա։ Խանութ է եկա։ Հիմա գնում եմ տուն։ Ինչի՞ դու տենց բանել ես անում։ Մեկ-մեկ անում եմ էլի։ Բա ուրիշ ինչ կա ախպեր ես։ Ճիշտն ասած մի քանի բան կա խոսալու։ Օֆիսում ենք մենք։ Հիմա չէ Դավջան, տուն եմ գնում, մաման այնքան էլ լավ չի։ Ինչ է եղել։ Դե իմացել եմ պապայ ու Լինայի կապի մասին։ Ծանրը տանում, չեմ ուզում մենակ թողեմ ես դժվար պահին։ Ճիշտ ես անում ախպեր ես։ Բայց ու շոտ եթե ժամանակ ունենաք, իհարկե, հանդիպենք։ Հանդիպենք, ապերն ենցա, որ մենք էլ ենք ուզում քեզ տենանք։ Ուրեմն երեկո են։ Դե երեկոնը կտենանք։ Դե երեկվան միտը հելնենք։ Դու բան իմացել ես։ Ռաբներ զանգի։ Ունենց աբսուրդ բաներ ասում, չգիտեի, որենց իծաղայի, թե գորայի։ Ինչ է եղավ։ Սպա դրանք մի շապատակ կորած են ժողում ես։ Դե էլ։ Չոգել են, որ իրանց վրա ենք էլը պախել են։ Չէ, ենց հետա տենց չի, տնեցիք են ման գալի, ռոզիսկ են տվե, պոլիսով ման են գալի։ Հետա էլի տնեցիքով կապիկություն են անում։ Զանգ եմ Սաշի։ Ինչի համար։ Դրանք հետ գործի մեջ լավ են, լավ ասեղ են գտնում, սևականում Մեքսիկը ինչո չգտնում։ Բարի օր։ Ոնց որ ասում են, ուրբաթը շաբաթից շուտ եկավ։ Ոնց ես։ Սրանից վատ չի լինում, ես չէ ուզում սենց բան, բայց էլ հիմա ընտրության հնարավորություն չունեմ։ Տղենա համահանում։ Մտքերս ես կարդում։ Ենթադրեցի։ Դրան վերացրու իմ ճանապարից ու ինչքան շուտ ենքան լավ։ Ասում էի, չէ։ Աստված վկա, ես չէ ուզում։ Ես քեզ հասկացա։ Բայց նայ առանց աղմուկ, որ ամեն ինչ բնական լինի, որ ոչ մի կասկած չլինի։ Հանգիստ եղի։ Զբաղվի այդ հարցով։ Կարմի։ Փողի մասին մի մտածի։ Ինչքան պետքա կստանաս ու որ պետքա կվճարես, բայց դե ոնց որ միշտ, դու ինձ չես ճանաչում, ես էլ քեզ։ Ասում եմ հանգիստ եղի։ Երբ խաբարից սպասեմ։ Մոտ օրերս։